Ձնհալին ջրասույզ լինում հայտնվում ենք նորաբաց փոսերը մանձրևին հատուկ աճպարարությամբ հատում ենք այս փողոցները։ Չոր եղանակին խեղդվում ենք երկինք բարձրացող անգամ բնակարանների բարձր հարկեր հասնող փոշուց։ Քաղաքի ջարդված և քարուքան փողոցների պատճառով է խնդիրը ծագել։ Սամվել Բալասանյանի լոնդոնյան այցը եղավ վճռորոշ Գյումրու համար։ Քաղաքի հիմնականում փողոցների հիմնանորոգման և այլ կարևոր ծրագրերի իրականացումը գաղափարից անցավ իրատեսական փուլի։ Լոնդոնում երակողմ պայմանագիր ստորագրեցին վերակառուցման և զարգացման Եվրոպական Բանկը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը, Գյումրու քաղաքապետարանը, որի արդյունքում 22.5 միլիոն եվրո արժողությամբ վարկային ծրագիրը հաստատուն հիմքի վրա դրվեց։ Վարկը մի քանի բաղադրիչներ ունի, բացատրում է քաղաքապետ Սամվել Բալասանյանը։ Մի բաղադրիչը 14.6 միլիոն է, դա ուրեմն վարկային մասն է, որը մենք մարելու ենք 15 տարիների կամ 18 տարիների ընթացքում, 3 տարին ուրեմն ազատվում է որևէ վճարումներից, բացի տոկոսներից։ Տոկոսները ընդամենը 1% է վարկը, 1%-ային վարկ է գումարած Եվրոպորնը։ Եվրոպորնը կապված է տարեկան, թե իրենք ինչպիսի տոկոսադրույքներ կունենա, այսինքն կարող է լինել 0.3, գումարվում է այդ 1%-ին, կդառնա 1.3 կամ 1.8 ամենաշատը։ Այսինքն այդ տարիների ընթացքում մենք պետք է կարողանանք այդ տոկոսները մարել։ Տոկոսները մարելու է Պաստորեն քաղաքապետարանը։ Այս 14.6 միլիոնի մասին է խոսքը։ Վարկի մարման գործում Գյումրին չի մնա մենակ, քաղաքի քարուքանդ փողոցների վերականգնման հարցում կառավարությունն է մեծապես աջակցելու։ Գրաֆիկ են կազմելու, կառավարության հետ արդեն համաձայնագիր ենք ստորագրելու, թե ինչ ձևի պետք է մարենք։ Մայր գումարը փակելու է պետությունը, կառավարությունը, որը արդեն ստորագրել է։ Ծրագրի հաջորդ փուլը դրամաշնորային մասն է, ամբողջ գումարը ծախսվելու է հանուն մեկ նպատակի՝ հանուն վերակառուցման, որպեսի առաջիկայում քաղաքը ձերբազատվի ջրափոսերով լեցուն, անասֆալտ և կավապատ փողոցներից, գործընթացն արագ է կազմակերպվելու։ Եվրոպայի վերակառուցման և զարգացման բանկի և Հայաստանի կառավարության միջև ստորագրված համաձայնագրի հավանություն տալով, որը պետք է անցնի սահմանադրական դատարան և ազգային ժողով, շուրջ 14.6 միլիոն դոլարի չափով ուրեմն վարկի ստացումն է Գյումրի քաղաքի ուրեմն ծրագիրը իրականացնելու, այն իր մեջ ներառում է Գյումրու բարեկարգում, ասֆալտապատում, մայթեր, հետիոտ ուղիների մշակում, լուսավորություն, կանգառների ընդհանուր քաղաքականության մշակում և այլ պրոցեսներ։ Սա կառավարության ամենահիմնական ուղություններից մեկի սկիզնը, որով նախատեսվում է Հայաստանում ստեղծել 3-4 բևեռներ, քաղաքներ, որոնք իրենց շուրջը կարող են համախմբել տարածքներ և դառնալ զարգացման կենտրոններ։ Այդ բևեռներից մեկը Գյումրին է, որի ծրագիրը արդեն սկսվում է։ Կառավարությունը հաստատում է իրեն նիստի միջոցով, դրանից հետո հաստատվում է սահմանադրական դատարան, որ ասենք օրենքների տարբերությունը, այնտեղ ինչ-որ խնդիրներ չառաջանա, ու արտգործ նախարարություն։ Սա ուրեմն այս փաստաթուղթը պտտվում է, դրանից հետո գալիս է ազգային ժողով, ազգային ժողովը հաստատում է, ու արդեն մենք կարող ենք հայտարարել մրցույթ։ Մրցույթը լինելու է միջազգային հաշվի առնվելու ցանկացած մանրուկ։ 180 կիլոմետր ճանապարհաշինության մասին է խոսքը, և շինարարի ընտրությունն է մեծ պատասխանատվություն պահանջում, և շինանյութի աշխատանքի ընթացքը ևս վերահսկվելու է։ Որպեսզի մենք կարողանանք հասցնել Աշունը, սկսենք Կոմիտաս փողոցով, ինչի համար Կոմիտաս, որովհետև եթե շինարարական աշխատանք է, դա չի կարելի համարել երկրորդական փողոց, որովհետև ինքը շատ կարևոր փողոց է, հյուսիս հարավի հետ կապված, հետագայում, որպեսզի նա կարողանա նաև այս փողոցը հետ, եթե մարդը երևանյան խջուղուց դուրս է գալիս մյուս ուղությամբ, կարողանա հենց այդ փողոցով հասնել, այսինքն հյուսիս հարավին, միանալ։ Գյումրիում չկա փողոց, որ խնդիր չունենա, հիմնանորոգվածները ևս որոշակի բացեր ունեն։ Տարվա եղանակը խնդիր չէ, բոլոր ամիսներն էլ հնարավոր կլինի աշխատել, ասում է Սամվել Բալասանյանը։ Չի խանգարի ծմերը մեզ շինարական աշխատանքներ, որովհետև մի հատ շատ լավ ծրագիր է իմաստով, որ ինքը այստեղ ջրահեռացման նաև հարց է լուծում։
Մենք հիմա ջրահեռացման խնդիր ունենք քաղաքում։ Մեր փողոցները, որ քանդվում են այսպես, մեր խնդիրը նաև ջրահեռացման խնդիրը։ Տեսեք, Շիրակացի փողոցը ընդամենը 3 տարի, 4 տարի առաջ, 12 թվականին, մենք 13 թվականին մենք ասֆալտապատեցինք, հիմա որ գնում ենք, տեսնում ենք հայկայված տեղեր։ Ինչն է պատճառը, որովհետև ջուրը որ մնում է, հետագայում սարճում է, չգիտես, հետո նորից հալում է արևի, ուրեմն, ու արևը հալեցնում է, դրա հետ կապված լինում է ընդարձակում և նաև սեղում, և դա հնարավորություն է տալիս քանդվելու։ Եվ եթե մենք ջրահեռացման համակարգը կունենանք, որը պարտադիր է ծրագրի մեջ, ուրեմն մենք կունենանք նաև որակյալ փողոցներ։ Հենց կառավարությունից հարցը հասավ ազգային ժողով և հաստատվեց գործընթացն առավել կակտիվանա։ Ամեն ինչ արվելու է, որ սեպտեմբերից Գյումրիում շինարարության մեկնարկ դրվի։ Արմեն Հիմնասյան, Հովհաննես Խաչատրյան, Օրագից։